Վերանորոգված բարեկարգ ու լուսավորման կապարտեզը պատրաստ է ընդունել Սարիգյուղցի փոքրիկներին։ Հուլիսի 27-ին Սարիգյուղում բացվեց արդեն նորոգված մանկապարտեզի դռները։ Հայ բարեգործական ընդհանուր միության օգնությամբ ֆրանսահայ ու ֆրանսիացի կամավորները դեռևս 1980-ականներից չվերանորոգված մասնաշենքը վերանորոգել են։ Մասնավորապես փոխվել է շենքի տանիքն ամբողջությամբ, կատարվել են կահավորման ու ներքին հարդարման աշխատանքներ։ Ես ֆրանսիացի եմ եւ աշխատում եմ Ֆրանսիայի հայկական բարեգործական ընդհանուր միությունում։ 2017 եւ 2019 թվականներին եկել են գյուղ վերանորոգել Սարիգյուղի միջնակարգ դպրոցը։ Մենք շատ ենք սիրում Տավուշի մարզը, բնակիչները այստեղ շատ բարեհամբույր են եւ հայկական բարեգործական ընդհանուր միությանը ուղղված էր խնդրանք վերանորոգել այս շրջանի դպրոցները։ Երբ առաջին անգամ եկանք Սարիգյուղ, սիրահարվեցինք այս գյուղին եւ բնակիչներին։ Մեզ համար շատ կարեւոր է նրանց հետ շարունակական եւ երկարաժամկետ կապեր ստեղծելը։ Հայկական բարեգործական ընդհանուր միության կամավորները երրորդ անգամ են Սարիգյուղում, մինչեւ մանկապարտեզի նորոգման աշխատանքները նախկինում աջակցել են դպրոցի դասասենյակների նորոգմանը։ Հայ բարեգործական ընդհանուր միությունը արդեն երրորդ անգամ է Սարիգյուղ համայնքում կրթական ծրագրերի իրականացնում, կրթական օջախների շինարարությունն ակատարում, երկու անգամ դպրոցում, այս տարի որոշեցին մանկապարտեզի ես հատված վերանորոգեն։ Գյուղի համար մեծ կարևորություն էր այս մի հատված վերանորոգելը, որովհետև և շենքի պահպանության և մատաղսերն դիտաստիրակման համար չեն կարողանում մի որոշ հատվածի երեխաների, ցանկացող երեխաներին ընդգրկել, հիմա արդեն կփորձենք ընդգրկենք երեխաները և խումբ ավելացնենք։ Սարիգյուղի մանկապարտեզում գործում է երկու խումբ, գյուղում վստահ են, վերանորոգումից հետո խմբերը կշատանան, արդեն դիմումներ կան նաև հարևան գյուղերից։ Ֆրանսահայ կամավորները մեր Սարիգյուղում են արդեն երրորդ անգամ։ Հայ բարեգործական ընդհանուր միության օգնությամբ նրանք նախ վերանորոգել են Սարիգյուղի դպրոցը, իսկ հիմա արդեն մեր մանկապարտեզի մասնաշենքը։ Նրանց շնորհիվ մեր մանկապարտեզի մի հատվածը դարձել է հեքիաթային մի աշխարհ, որտեղ յուրաքանչյուր մանկան, յուրաքանչյուր երեխայի տարիներով փափագած երազը կիրականանա։ Կատարված աշխատանքների համար Իջևանի համայնքապետի կողմից շնորհակալագրեր ու հուշանվերներ հանձնվեցին կամավորներին։